Տիկին Տիգրանյան, սկսեմ ֆուտբոլից, որ ասում եք, դե մենք ձեր նման չենք, մենք մեր հավաքականի կողքը կանգնած ենք։ Նենց չէ, նենց էլ չի, որ էլի մենք Հոնդուրասի հավաքականն ենք երկրպագում։ Մենք էլ Հայաստանի հավաքականի երկրպագուներն ենք, բայց եթե 9-1 արդյունքով պարտվում եք, չենք կարող էլի մենք մեզ հաղթած համարենք։ Չենք կարող մենք մեզ հաղթած համարենք։ Տենց է, կյանքը տենց է, եթե 9-1 ու տենց պարտությունների շղթայով սենց գնում ենք, ես էլ երկրպագու եմ, բայց նյարդերս չի հերիքում էլ ֆուտբոլ նայելու, ոչ առողջություն ա մնացել։ Մի հատ ֆուտբոլ էի նայեմ, էդ էլ զրկեցիք այդ հնարավորությունից, մեկ էլ հայտնի լողորդի բանն եմ, էլի անեկդոտն եմ ուզում հիշենք, որ ասում էր դե լավ ա չեք խեղդվել, են որ մրցույթին մասնակցել ա, մխիթարում են, ասում են լավ ա մրցույթին լողորդը չի խեղդվել, մխիթար ենք մեզ դրանով։ Ինչ վերաբերվում ա մեր թեմային, կենսաթոշակներին, ուրեմն վերջերս էլի մի շատ ծանր դեպքի ականատեսը եղանք, երբ որ թոշակառուն երկար, ուրեմն մտածելուց հետո իր հանապազօրյա հացը գնելու թե հոսանքի վարձը մուծելու, այդ կինը ուրեմն ձմեռվա այդ ցրտաշունչ այդ օրերին իր կյանքի վերջին օրերն ա ապրել։ Սա մեր իրականությունն ա, որ մարդը չի իմանում, այդ կոմունալ վճարները տա, այդ հացը գնի, թե ինչ անի, էլի, այդ 30, լավ 40 հազար դրամով որևիցե մեկը կարող է ապրի, կամ այդ որոշել եք, որ 33 հազար դրամ ա սպառողական զամբյուղ, այդ 33 հազար դրամով ում տան որ կարողանա ապրի։ Կա ինչ որ մեկը, որ կարա 33 հազար դրամով կամ 40 հազար դրամով ապրի։ Կա ինչ որ մեկը, որ կարա, օրինակ, այդ գումարով մի հատ էլ, չգիտեմ, գույքը հարկ տա, մի հատ էլ տրանսպորտից օգտվի եւ այլն, եւ տենց շարունակ։ Կամ գնա հիվանդանոց, մարդա, տենց շատ-շատ նամակներ եմ ստանում ես մեր հայրենակիցներից, որ այդ խնդիրը ունեն, դեղորայք առնելու խնդիրը ունեն։ Ու մենք, ստեղ պոպուլիզմ չի, խորհրդարանն ա, մենք պետք է գանք ստեղ հարցերը բարձրացնենք։ Մի հատ է մունն ա թե գալի արևելքից, արևը դուրս ա գալի արևմուտքում, մայր ա մտնում, չէ, հա։ Իրոք։ Բա փոխանակ դուք մտածեք ձեր խոստումները կատարելու մասին, ասեք մի հատ ներողություն ենք խնդրում, սիրելի հայրենակիցներ ջան։ Չէ, ասում եք, բան ա, եկել եք, բան եք անում։ Մենք, դե չէ, ձեր ծրագրում էլ գրած ա, գոնե չէինք գրի այդ ծրագրում։ Ես մեկ բան էլ հիշեցի, ու սենց դուք որ խոսում եք, հիշում էլի, այդ սարսափ ֆիլմ էր հիշեցնում, որ օրինակ 2050 թվին դուք հլա իշխանության եք, Հայաստանի հավաքականն էլ, այդ որ ասում ա բան ա, չէ, աշխարհի չեմպիոն ա դառնալու։ Շատ տխուր ա պատկերը։